Դե սիրելի հետևորդներ ջան, կաթ էի պատվիրել, սարից են բերել, ահա, ու նոր են բերել։ Հիմա անմիջապես ուզում եմ լցնել քամածե նախապես և էլ քամելու կարիք չկա։ Միանգամից լցնեմ եռալու, այսպես։ Ջան, կաթի հոտը շատ եմ սիրում, մանավանդ որ սարից ա գալիս, ծաղիկների հոտն էլ ա գալի, այսպես։ Աման որ կլվամ ու կտամ իրանց էլի, քանի որ սարից որ բերում են, այս ամաններով իրանց հեշտ ա լինում, ահա, մինչև վերջ, ու կտանեմ արդեն այս ամանը լվալու, ահա, ու միացնեմ, մաքուր, ջան, մի մասը մածուն կմերեմ, մի մասն էլ կվայելեմ իհարկե, իմ շատ սիրելի, և սպասեմ կաթը եռալուն։ Լատենան կաթը ինչ բանի ա, հա, քանի որ շատ ա, սա մի քիչ ետի կեփի, ասեի ճամփա պհեմ, համբերեմ, կոֆե չի խմեմ, բայց առանց կոֆե էլի չի, սիմը չկա է կար, ահա, ամանի չխկոց ա իմանում, թե չէ, իրան կուխնին ա գցում, բայց թե խելոք ա, ասել եմ, ահա, կոֆեն էլ բերեմ, լցնեմ, էս ա, Սիմա ջան, կոֆե կխմես հետս աղջի, էս էլ իմ կոֆեն, ասի կակաո կխմեմ, կոֆեն բալի կարենամ թարգեմ, բայց թե դրա թարգելը որն ա, էդ ա որ սվորել ենք, մին անոթի կոֆե ենք խմում, ահա, էս էլ իմ բաժակը, ստի դնեմ տքանա, ցուրտ ա, շատ սառն ա եղանակը, ասում եմ Տեր Աստված, ետ կարկուտ չանե, սիրտս դեռ բաց չի ելել, դեռ առավոտից ա, թե մի քիչ ճուտերովը կլին, թե դիլբարս բաց կլի, գիտեմ ոչ, լատենանք, էս էլ հանկարծ էլ չի ոչ, վայ թե լեղը փուլը վրիցը վիր ունեմ, հա էլի, ես թե անոթի, բայց թե համ հավերին եմ կուտ տվել, համ շանը, համ Սիմային, համ ճուտերին, հերթը հասել ա ինձ, էդ էլ ուզեի մի բաժակ կոֆեն խնայած լիմ ինձանից, թե բա կոֆեն թարգում եմ, կակաո եմ խմում։ Հենց ա էլի մարդկության ղայդեն, սիրելի հետևորդներ ջան, թե դուք էլ եք մի քիչ իմ նման անտրամադիր, քեֆներուդ տեղը պհեցեք, կարկուտի աչքն էլ դուս գա, հա, էլ ախրի էդ տերևատակեր իննեմ են լոլոկ ա մնացել, դրանով յոլա կգնանք, հա, շատ ուտելով էլ չի։ Սենց, գշերը լավ չէի քնել, աչքերս մի քիչ ուռած ա, մի քիչ էլ մի երկու գործ կանեմ, ինձ կարգի կբերեմ, հետո համ մի գործ կանեմ, համ էլ էդ ա, ոյ դամ ոյ, ձեզ կմիանամ։ Էս մի երկու օրը մի հետևորդուհիս գրել էր, որ էդ խի չես դեմքդ մոտիկիցը շանս տալի։ Ասում եմ, հլբաթ ինձ շատ ա սիրում, ուզում ա այս խոժոռ աչքերս մոտիկից տենա։ Հա, բայց թե գիտեք էլի շատերը, սիրելի հետևորդներ ջան, ես սիրում եմ, որ նենց ներկայացնեմ իմ վիդեոները, որ էն ինչ որ անում եմ, էդ շանս տամ, նենց չի, որ ինձ եմ շանս տալի, իմ արած գործն եմ շանս տալի, որ ինձանից օրինակ վիրունիք, հա, դուք էլ էդ ա, տհե սիրուն-սիրուն գործեր անեք, հրե սարի կաթ նստի, սեր ա բռնել, բա ոնց չի մոտիկիցը շանս տամ, քեֆներուդ բացելի, հա։ Ամեն դեպքում Սիմայի խաթրն էլ առա, մի պատառ բան տվի ուտե, կոֆես էլ արդեն էփեց։ Ջան։ Ահա։ Հետայ թշթշալ է, լցնեմ էլ էդ։ այս կոֆեի ֆոտն էլ ձեզ հասցնեմ։ Լավի կացեք, դուք էլ մի բաժակ կոֆե խմեցեք, որ թարմանաք։ Գիտեմ, ձեր սիրտն էլ կլինեղ, էլի էս անդերելած կարկուտիցը։ Խոսքը հլե բեռնիս, մն էլ տենամ կաթը վրցրանում ա սերը։ Հետա այ ճռճռալ է, էփը վրա կալավ։ Մի խառնում եմ։ Ահա, վի, տակն անջատեմ, էլ չի ոչ։ Ահա, ահ, շերեփն էլ մեջն ընկավ։ Այ քեզ բան, սենց ա էլի, բան չկա, էսա կհանեմ։ Թեթև էր էլի, սոտ տվուց մեջն ընկավ։ Սենց բան էր էլ ալում։ Ահա։ Ստի են ասել էլի, ըլելու բանը ըլում ա։ Ահա, հələ չիմ սիրուն սազն ընկած դե իմ շանս տալ։ Սենց բան էր էլ ա պատահում, սիրելի հետևորդներ ջան։ Մենակ թե մատներս վառեմ ոչ, էս փետն էլ լավ փետ ա, էս կդալա շերեփը։ Կաթանս մի բան էլ ա, անել չի, թմի դեսը շուռ տամ։ Շերեփը տարա մի սատ լվացի, պոչն էլ չորացրի, արդեն կաթս լավ իմ սրտի էփում ա։ Որ շերեփն էլ էդ մեջը չընկնի, հանեմ շերեփը, հետո արդեն անջատեմ։ Ջան, կլցնեմ, մածոնն էլ մի լավ սեր կբռնեմ, նոր կմերեմ։ Օրը ճաշ ա դառել արդեն, սիրելի հետևորդներ ջան։ Եղանակը էս տեսքն ունի։ Մի քիչ պարզոտ էլ ա, ճոճկան ա գլուխը։ Հիմնականում էդ կռնուց ա էս անդեր կարկուտը գալի։ Հա։ Հլա պտիտ գանք, էս կռներն էլ շանս տամ։ Էս կռները մի քիչ ամպեր ա հավաքված։ Բալի թե Սևակն ի ոչ էլի, ցրվի, քամին տանի։ Տանի ժեռ քարերի կշտին վերածե, տանդերելածը։ Հա, էս իրանքում հտևացել եմ, հավա, ջիվա, դեսա, դենա։ Մի գնամ տուն, ով գիտե հələ կաթը հովացավ։ Գնամ պղինձը լցնեմ, մի թիքա էլ մածոն մերեմ։ Կակաոն ու պիսոկն արդեն ստի խառնել եմ, որ սենց եմ անում, ինքը շատ կտոր-կտոր կակաոն միջին ռևում չի։ Սիմա, էկար էլի, Սիմա ջան, ոտիս հետ պտիտ ա գալի։ Կաթն էլ արդեն հաստ, սեր ա բռնել, շատ եմ սիրում, որ սհե մատով ետ եմ քաշում, համա թե դեռ էպ կանա։ Ահա, դեղին սեր ա բռնել, հետայ, վայ, չուտողին։ Պահ, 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 հեսայ։ Ահա, էս մին հլա անուշ անեմ, սհենց։ Ջան, էս ինչ լավներ է։ Հիմի, որպես իմ կակաոն լավն ըլի, ստի սեր չեմ գցում, սերն էնա կերա։ Ահա։ Էս մի հատ խառնեմ։ Էլ մեկ էս ոնց ա սիրուն, համահավասար խառնվում։ Հետո նոր այն մնացածը լցնեմ։ Էլի սեր չեմ լցնում, որ սիրուն ըլի իմ կակաո երեսը։ Սերն էնանը հենց էլ կվայելեմ։ Համ էլ որ սարի կաթն ա, մի ձեր էլ ինքը սեր ա անում։ Բայց թե մինչև որ ես կվայելեմ, պետք ա մածոն մերելու կաթն էլ լցնեմ, որ շատ չի եդանա։ Բաժակս էս մի կռանը դնեմ։ Հետո էս փուչուր պղինձը կաթնով լցնեմ։ Մի հատ լավ պղինձ եմ աջ կադրել հատուկ մածոն մերելու համար, որ էդ ա ինչ նրա միջին մածոնս մերեմ, սիրելի հետևորդներ ջան, բայց միստի արդեն սերտ իմ լցնել, որ մածնիս երեսը լավ հաստ սեր բռնե։ Հետո էդ ինքը միջին խառնվել տի, հետո էլ էդ կաթան երեսը տի ընկնիլ։ Քիչ եմ մերում, քանի որ միտք ունեմ էս կաթնովը ուրիշ բաներ էլ սարքեմ։ Դե միթե ինչ կսարքեմ, էդ էլ դեռ որոշել չեմ։ Էնքան գիտեմ, որ կաթնով մի բան տիմ սարքել։ Էս էս հե։ Ձու էլ տիմ եփել, վի, հա, էդ էլ էդի ա։ Ճուտերը սոված են, երկու թուխսն էլ ճուտերը հանել են, հետո դե որ իրար կշտի են, այն լաչառնու պես իրար հետ կռիվ են անում, սիրելի հետևորդներ ջան։ Վայ թե հələ աչքիս ճուտերը մին ջգեմ, ձուն եփելուց ետը իրանց մին ջոկ ձու ուտացնեմ, որ հալալ ուտեն, էլի։ Այսքանը հերիք ա։ Էս է փուչիկը պայթացնենք, չուզողի աչքը դուրս գա, դե ասել մեր տատերին։ Շերեփն էլ կաթան միջիցը պարտադիր պետք է հանենք, հետո շնոքով իրա բերանը փակեմ։ Էս հենց Հովանա սառնարան, էս արդեն կմերեմ, բայց արդեն իմ կակաոն մի քիչ հետը կխմեմ, մի հատ ճուտերի ձուն էլ եփեմ։ Էս դառել ա ճուտերի ձու եփելու ջազվա, սիրելի հետևորդներ ջան։ Վագրի գլուխը պտտեմ։ 4 հատ ձուտ եմ եփել, քանի որ ճուտերս շատ են։ Էս մին զգուշ տնեմ դրանք ոչ, թե չէ լավը չի եղել։ Էս էլ էս, բայց վայ թե ջուրը շատ ա, մի քիչ ջուրը քիչացնեմ, որ եփը վրա ունի, հա, գազ իրեսովը մինչելի։ Էնա ըստիս է հենց։ Այ հմի կեփի։ 5 րոպե պիտի եփել, որ լավ պնդվի։ Մինչևը դա կեփի, ահա։ Ես էլ իմ կակաոն կվայելեմ։ Մածնի կաթը հովացել ա, իսկական մերելու վախտն ա։ Ահա, մի հատ սենց մատով ստուգում ենք, բացի որ հենց պղնձի չորսի կռնիցը պուհում ենք, իսկական մերելու վախտն ա։ Ահա։ Երեկ էլ մածուն էի առել, սիրելի հետևորդներ ջան, քանի որ չգիտեի, թե սարիցը կաթը երբ կգա, հմի սրանով դիմ մերել։ Ահա, էս էլ ա լավ մածուն։ Կալինինոյի մածունն ա, համ էլ պանիր էլ էի առել, արդեն սառնարանում եմ դրել են։ Շատ համով ա, շատ եմ սիրում Կալինինոյի արտադրանքը։ Այսենց, մի քիչ արեմ, սենց։ Դե գիտեք, էլի։ Մի քիչ էլ կաթ եմ ավելացնում։ Մարդ կա պիսոկ էլ ա լցնում մերանին, բայց ես չեմ լցնում։ Ահա, սիրելի հետևորդներ ջան։ Նաև ասեմ, որ մածոնը եթե մերում եմ, մի երկու օր չեմ կտրում։ Ու չորրորդ օրը նոր կտրում եմ։ Դրա համար պետք է հենց անենք, որ եթե մածոն սիրող ենք, միշտ տանը մածոն ունենանք։ Հետո արդեն լցնում։ Կամ գդալով, կամ էս հետ հեքովի, մի հատ էլ գդալով սա հենց անում ենք, էս սերը շատ պատռենք, ոչ, որ մածնի երեսը սիրուն էլի։ Ու լրիվ լցնում։ Մի քիչ էլ դե հենց բերանը բաց թողում ենք, որ մի քիչ էլ իրա այդ տաքը գնա, մինչև որ ճուտերի ձուն էլ եփել եմ ստի։ Չորսն էլ պետք ա կլպեմ, պատրաստ եմ, քանի որ ճուտերս շատ են։ Ահա։ Չիմ կլպել դիմ։ Երկու հատը միանգամից տալիս եմ, ժամը մի հետ, սիրելի հետևորդներ ջան, հետո որպեսզի սառնարանում չդնեմ, էս ամանն եմ ընտրել, որ փակելի, ճանճը վրին վեր չգա։ Դե ոնց անես դուռը բացուխուփ ենք անում, ճանճը դրա հետ տուն ա մտնում։ Շուտ-շուտ կլպեմ, հետո արդեն գնանք իրար հետ ճուտերին ջգել եմ արդեն, այդ ջգելու պահը կարալ չէի որ նկարեմ, սուտ կռիվ կինո էր։ Մի կերպ այդ աթխսների տակիցը ճուտերին հանել եմ, մի պուճուր եշիկ եմ լցրել, հետո մի հատ մեծ յաշկի միջի հմի իրանց էս ձուն տալ դիմ, բայց մենակ բեղնուց դիմ տալ։ Էս կրճեպն էլ հավերի առաջ դիմ լցնել, որ իրանք շատ են սիրում ուտեն։ Եթե էփած ենք տալի, Հավը տհենց ձու ուտելուն սովորում չի։ Ահա, էս էլ քանի որ մի երկու օր առաջվա ձու էր, միջի մանձր ձվերը ջգել էի, դե գիտեի, որ ծնվել դինջ ուտերը, միջի մանдрը ձվերը պհել էի, որ իրանց մա էփեմ, սհենց պլպլալ էի, կլպվի հեշտ ու հանգիստ։ Ահա։ Էս էլ մի սատ հավերին կտամ ու մին ծածկեմ ստի։ Առաջին հերթին մածոնը դիմ փթաթել, որ ուշանա ոչ։ Սիրելի հետևորդներ ջան, քանի որ մեծ ճուտիկներին մի քիչ ավելի շուտ էի կերակրել, հանել եմ իրանց, առանձին տեղ եմ պահել, հիմա էլ ստեղ եմ լցնում, հա, ու արդեն ուզում եմ ցորեն տամ, սրանք ավելի շատ էին սովածել, առաջ սրանց եմ ուզում կերակրեմ, ահա, այսքանն էին մեծ ճուտիկները, ու ցորենը բերել եմ արդեն, հիմա ցորենը տամ, Էսա կուտեն ցորենը, այ, լատենամ կուտել, ճուտիներ ջան, այ, այ ճուտիներ ջան, կուտ, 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 մի վախեցեք, որ սենց հավաքում եմ առանձին պահում, հիմա իրանք սենց խոճապի են մատնվում, համ էլ ասեմ, որ այս ընթացքում ինձ երեք հատ քաչալիկ ճուտիկ են նվիրել, ահա, մեկը սևա, մեկը սպիտակավուն, մեկն էլ զոլա, հա, էս սպիտակն ա, էս է սևուկն ա, ահա, հեսա, ինչ եղավ զոլաղը, անհիլա, հա, էս է զոլաղն ա, հեսա, հա, մեջ կնաշխերով։ Հələ սրանց հանգիստ թողամ, իրանց էս վախի պահը դուրս կգա, իրանք մի հատ ստեղ իրանց ցորենը կուտեն, հաստատ կուտեն, ահա։ Հետո արդեն անցնեմ փոքր ճուտերին։ Նրանց շատ եմ երես տվել, էլի շուտ-շուտ եմ կերակրում, անցնեմ նրանց գործին։ Հա, դե կերեք, դենամ ուտում եք, կուտ, կուտ, կուտ։ Դե կերեք։ Չեք ուզում։ Էսա կուտենք, սովոր է, մի քիչ վախեցած են։ Ահա, հենց մեկն սկսի, հերթով սկսելու են։ Ամեն ինչն էլ, որ սկզբից սովորացնում են, մի քիչ դժվար է ալնում։ Ահա։ Հեսա, նայ, սկսեցին։ Կուտ, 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 կուտ։ Ո՞ւր ես գնում։ Էս էլ պետք է արդեն փոխեմ, հենց որ ստեղ ուտեն, էս հատուկ ձեր համար ստեղ բերեցի, որ հավեսով տենաք, սիրելի հետևորդներ ջան, քանի որ իրանց բնում մութ էր, հետո ինձ էլ էր դժվար, հանել եմ, բերել եմ, դրա համար եմ մի քիչ սենց վախեցած։ Ահա, հեսա կսկսեն ուտել։ Մի փոքր էլ եմ սպասում, որ այդ հավես պահը դուք էլ նայեք։ Դավայ, դավայ։ Ահա, սկսում են արդեն, շատ էի ուզում, որ այս ուտելու պահը դուք էլ նայեք։ Ահա։ Համ էլ կսովորեն արդեն ցորեն ուտելուն ու էլ են աղացած կերիկ չեմ ուզում տալ, քանի որ իրանք արդեն կարան ցորենը ուտեն, ես վստահ եմ։ Ջան, կերեք, ճուտիներ ջան, ճուտիկներին բարի ախորժակ, անցնենք փոքր ճուտիկների մոտ։ Սիրելի հետևորդներ ջան, էս տուփով էի բերել, ահա, հիմա էս հանեմ, ահա, մի կողմ, ստեղ այն ճուտիկների տեղն ա, սրանք թխսի ճուտիկներն են, սիրելի հետևորդներ ջան, ահա, այ էս մեկն էլ երևի չապրի, քանի որ թուխսը տրորում էր, ահա, շատ ահավոր ձևի սրան տրորել էր, սրանք առանձնացնեմ, կպահեմ առանձին, խելքի կբերեմ, սրանք աշխուժ են, սիրելիներս, ու հիմա արդեն հարմարացնեմ տես աղցիկը, որ կարողանամ երկու ձեռքով աշխատել ու ձուն փշրել իրենց համար։ Քանի որ այս տուփը մյուս ճուտիկների տուփն էր, ու տեղ դեռ կերի փշրանքներ կային, այդ փշրանքներն են իրանք այս պահին կուտ-կուտ անում, եւ հիմա արդեն ձվի դեղնուցը տամ, նշանակում արդեն այդ կերն էլ կարան ուտեն։ Այսօր դեղնուցը կտամ, քանի հատ որ եփել եմ, այդ 4 հատը, հետո վաղվանից արդեն այդ կերից կտամ, քանի որ երկու թուխսը իրար մոտ են, տեղ չունեմ էլի, սիրելի հետևորդներ ջան, ու սրանց առանձին եմ ուզում պահեմ, արդեն ոչ միայն այդ մեկն էին տրորել, նաև երկու հատ էլ էին տրորել, ափսոս ա էլի, այսքան պահել եմ, պաշտել եմ, չեմ ուզում, որ ոչ մի ճուտիկի կորուստ ունենամ, քանի որ Աստծո հաջողությունով որոշել եմ, որ հավերը շատացնեմ, ու այս ուղղությունով տրամադրվեմ, տեսնում եք, որ կարկուտը ինչեր է անում, գոնե իմ համար մի զբաղմունք ունենամ, մի, կարելի ասել, եկամտի աղբյուր ունենամ, սիրելի հետևորդներ ջան, ահա, քանի որ սկզբում մի քիչ կեր կար ու կերան, չեմ շտապում երկրորդ դեղնուցն էլ տալ, եւ արդեն մի քիչ սպասեմ, տեսնեմ, եթե այս ուտում են ու եթե հանգիստ են, դե գիտեք արդեն, որ կենդանիների լեզուն լավ եմ հասկանում, եւ եթե զգամ, որ էլ են ուզում, այն մյուսն էլ կտամ, իսկ մնացածը սառնանում կդնեմ, որ հանկարծ չթթվի։ Մարգանցով կայ ջուր եմ պատրաստել, այստեղ ա, սիրելի հետևորդներ ջան, ահա, ձեռքերս էլ դեռ ձվոտ ա, քանի որ իրանց մոտ եմ ու հատակին նստած եմ, դրա համար չեմ ուզում ձևականորեն գնալ ձեռքս լվանալ ու նոր գալ, քանի որ արդեն վլոգս էլ եմ ուզում ավարտել, եւ այսօր էլ այս ձևով ձեզ միացա, ես կադրում չի երևացի, սիրելի հետևորդներ ջան, քանի որ աշխատանքիս բնույթը այսօր այս ձևով եղավ, ինձ թվում է բոլորիդ հաճելի եղավ այս տարբերակով նույնպես, քանի որ ամբողջապես հետաքրքիր զրույցներ ունեցա ձեր հետ։ Շնորհակալություն, որ եղաք իմ զրուցակիցը։ Ահա, տեսաք, մինչև մի երկու բառ զրուցեցի ձեր հետ, ամբողջը դեղնուցը կերան, դրա համար երկրորդ ձվի դեղնուցն էլ կտամ։ Ճիշտ էլ արեցի, որ չգնացի ձեռքերս լվացի։ Ահա, սպիտակուցը առանձին։ Սպիտակուցները սառնանում որ կդնեմ, վաղը կտամ կամ էլ կտամ մեծ ճուտիկներին։ Ու արդեն ամբողջը կտամ, էս էլ կուշտ կուտեն։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, տեսեք, թե ինչքան հետաքրքիր է։ Ամեն դեպքում երկու թուխսը միտեղ իրար շատ էին խանգարում։ Դրա համար այսպես առանձին կկերակրեմ, որ մի հատ էս փոքր տարիքից դուրս կգան, կկերակրեմ, կվերցնեմ, կտանեմ իրանց կտամ, արանքները մի հատ տախտակ կդնեմ կամ ինչ որ մի բանով կհարմարացնեմ, որ անընդհատ իրար չխանգարեն, մինչև որ մի հարմար տեղ կսարքեմ, սրանց էլ ստեղից կհանեմ, հենց որ կուտեն կվերջացնեն։ Քանի որ ես վստահ եմ, որ սենց առանձնացնեմ, բերեմ կուտը տամ, էլի թուխսը կընդունի իրանց։ Քանի որ 21 օր անհամբեր սպասել են իրենց ճուտիկների դուրս գալուն, հենց որ ճուտիկների ծվծվոցը կլսեն, հա, ես ստեղ իրենցից հեռու եմ բերել այս պահին, որ իրանց այդ ձայները չլսվի ու թուխսը անհանգիստ շարժումներ չանի, ամեն դեպքում թխսերին էլ չբարկացնեմ։ Եվ սիրելի հետևորդներ ջան, քանի որ պեցիկ փոփոչս էլ ա թուխս գալի, պիտի ձու հավաքեմ, որ նրա տակն էլ ձու լցնեմ ու այդպիսով կունենամ 4 թուխս մայր, որը ինձ համար շատ մեծ նշանակություն ունի, ինձ համար դա հաջողություն եմ համարում, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, եւ իմ այդ հաջողությունով ուրախանում եմ։ Ինչ որ մի բան է, որ ոնց ասած, կտրվում է, մյուս կողմից Աստված մեզ ա տալիս։ Դուք էլ, եթե ինչ որ մի բանից հիասթափվել եք, ապա ինչ որ մի բանով ոգեշնչվեք, մի բանով տրամադրվեք, ձեր համար մի լավ բան ստեղծեցեք, սիրելիներս, եւ այդ ուղղությունով շարժվեք դեպի առաջ։ Լավ եղեք, առողջ եղեք եւ միշտ ժպտացեք։